Ընկերներ ողջույն, ես Համբերյան Մարգարիտան եմ Excelist ակումբի ներկայացուցիչներից մեկը։ Մենք մասնակցված ընկերություն ենք եւ համացանցում ներկայացված ենք Excelist GTM կայքի, Excelist Training Center Facebook-յան էջի, Excelist Club Facebook-յան խմբի, Microsoft Excel Online Lessons YouTube-յան ալիքի, Excelist Club Telegram-յան ալիքի, ինչպես նաեւ թվային սրան նախագծի միջոցով։ Վերջինս թվային գործիքների եւ հմտությունների առցանց դասընթացներ անցկացնում։ Այսօր սկսելու ենք վիդեոների նոր շարք, որոնց շրջանակներում կծանոթանանք Google Sheets-ի query-ների հիմնական գործառույթների հետ եւ դրանցով աշխատանք կկատարենք։ Իսկ այս ամենը սկսելու համար նախ պիտի հասկանանք, թե ինչ է ինձ ներկայացնում հենց query կամ հայերեն հարցումը։ Քանի որ Google Sheets-ը բազմաֆունկցիոնալ հնարավորություններ են ձեռում մարդկանց, շատ հաճախ հուսակների չափերը այնքան են մեծանում, որ սովորական ֆունկցիաներով նրանց հետ աշխատելը բավականին բարդ գործընթաց է դառնում։ Ահա query-ները ապահովում են մեծ դատայի հետ աշխատանքը, վերջինս ավելի հեշտ եւ արագ իրագործելի դարձնելով։ Որպեսզի հասկանանք հենց query-ի նշանակությունը, դրանք կարող ենք համեմատել երկխոսությունների հետ, երբ ինչ-որ մեկից ինֆորմացիա ենք ցանկանում իմանալ, նրան հարց ենք ուղղում եւ ստանում ենք համապատասխան պատասխանը։ Ահա մեծ դատայի կամ big data-ի հետ աշխատելիս ալուսակին ենք ուղարկում query-ներ, որպեսզի գտնենք եւ առանձնացնենք մեզ անհրաժեշտ պայմաններին բավարարող ինֆորմացիան։ Հիմա քննարկենք այս օրինակ։ Ունենք շատ մեծ չափի այս աղյուսակը, որի հետ գործողությունն ենք ցանկանում կատարել։ Query սահմանելու համար օգտագործելու ենք հենց query ֆունկցիան։ Որպեսզի աշխատանքը համախմբված լինի, եկեք ստեղծենք նոր edge, որտեղ մեր query-ները կգրենք։ Ահա այսպես։ Հիմա եկեք ներմուծենք ֆունկցիան։ Ինչպես երևում է, query ֆունկցիան կազմված է 3 մասից։ Առաջինը data-ն է, այսինքն պետք է ներմուծենք ինֆորմացիային ամբողջ տիրույթը, որի հետ ցանկանում ենք աշխատել։ Մեր դեպքում դա առաջին էջում գտնվող ամբողջ աղյուսակն է, դրա համար էլ եկեք ներմուծենք նրա հասցեն։ Վերադառնանք առաջին edge, ընտրենք ամենավերջին սյան առաջին բջիջը, այնուհետև Ctrl, Shift, ձախ եւ ներքև սլակների ստեղների համադրությամբ ընտրենք ողջ աղյուսակը։ Եվ քանի որ միջակայքը պիտի չփոփոխվի, հասցեավորումը պիտի լինի բացարձակ։ Դրա համար սեղմում ենք F4 ստեղնը։ Հաջորդ քայլը անելու համար պիտի ներմուծենք մեր հարցումը, որը string տիպի է, այսինքն տողը։ Դրա համար ներմուծում ենք չակերտներ, իսկ երրորդ բաղադրիչը սյուների անվանումների քանակն է, եւ քանի որ մեր դեպքում միայն առաջին տողերն են սյուների վերնագիր անվանումները, այստեղ կներմուծենք 1։ Իսկ հիմա ներմուծենք պարզագույն հարցումը։ Ենթադրենք ցանկանում ենք ստանալ միայն պատվիրատու եւ մարդ սյուների դատան։ Դրա համար չակերտների մեջ գրում ենք select b start c, քանի որ պատվիրատու եւ մարդ սյուներին համապատասխանում են b եւ c սյուները, եւ վերադառնալով երկրորդ էջ կտեսնենք, որ այստեղ հայտնվեց միայն պատվիրատու եւ մարդ սյուների ամբողջ ինֆորմացիան։ Բայց որպեսզի ամեն անգամ նոր query գրելիս այս երկար բանաձևը չգրենք, կարող ենք այն տեղափոխել օրինակ երրորդ տող, ահա այսպես, իսկ string-ի պարունակությունը տեղադրենք A1 բջջում եւ արդեն բանաձևի մեջ տանք A1-ի հասցեն։ Այս ձևով, եթե փոխենք A1-ի պարունակությունը, query-ն նույնպես կփոխվի։ Հիմա ենթադրենք, ցանկանում ենք կրկին ստանալ պատվիրատու եւ մարդ սյուների ինֆորմացիան, սակայն միայն այն մասը, որի դեպքում տարի սյան արժեքը 2020 է։ Այս դեպքում A1 բջջի մեջ ավելացնում ենք where բանալի բառը, եւ քանի որ տարի սյունը նույն f սյունն է, գրում ենք f-ը հավասար է 2020։ Սակայն եթե ցանկանայինք ֆիլտրել այնպես, որ պարամետրը լիներ տող, այլ ոչ թե թիվ, ինչպես մեզ մոտ էր, պիտի օգտագործենք չակերտներ։ Օրինակ ֆիլտրենք մարզերի անվանումները գրելով միայն սյունիքի մարզը։ Դրա համար, քանի որ մարզերի սյունը համապատասխանում է b սյանը, գրում ենք where b-ն հավասար է չակերտների մեջ սյունիք։ Իսկ ինչ եթե միանգամից ցանկանում ենք օգտագործել այս երկու ֆունկցիաները միաժամանակ։ Օրինակ ընտրենք բոլոր այն պատվիրատուների անունները եւ պատվերների քանակը, որոնք 2020 թվականին են կատարել պատվերները եւ սյունիքի մարզից են։ Դրա համար պիտի գրենք հետեւյալ query-ն, where f-ը հավասար է 2020 and b-ն հավասար է սյունիք։ Այսինքն մի քանի պայման իրար հետ միացնելու համար օգտագործում ենք and բանալի բառը։ Իսկ ինչպես գրենք հարցումը, եթե ցանկանում ենք ընտրել այն պատվիրատուների անունները եւ պատվերների քանակը, որոնք 2020 կամ 2023 թվականին են կատարել պատվերը եւ սյունիքի մարզից են։ Պարզապես մեր հարցման մեջ ավելացնում ենք պայման, որ տարին հավասար լինի նաեւ 2023 եւ այն մնացած պայմանների հետ կապում ենք տրամաբանական or բառով։ Ահա այսպես. select CDF where f-ը հավասար 2020 or f-ը հավասար 2023 եւ որպես մնացած պայմաններից առանձնանա եւ չխառնվեն իրար, այս ամենը առանձնացնում ենք փակագծերով
Եվ շարունակելով գրում ենք and b-ն հավասար է սյունիկ։ Նույն կերպ կարող ենք պահանջել նաև, որ հազույթի քանակը մեծ լինի օրինակ 3 միլիոնից։ Դրա համար պարզապես ավելացնում ենք պայմանը, որ հազույթի քանակի սյունը, այսինքն in, մեծ լինի 3 միլիոնից։ Ահա այսպես։ Հարցումների միջոցով կարող ենք նաև ցանկացած արժեքները սորտավորել։ Ենթադրենք ցանկանում ենք ստանալ նույն արժեքը այնպես, որ այն լինի սորտավորված ըստ վաճառքի քանակի։ Այս նպատակով օգտագործելու ենք order by մեթոդը, որը որպես պարամետր փոխանցելու ենք վաճառքի քանակ պարունակող սյան հասցեն, այսինքն d-ն։ Գրում ենք նույն մեր query-ին և վերջում ավելացնում ենք order by d։ Order by-ի լեռելիային կամ default արժեքը դրված է, որ այն դասակարգի ըստ աճման կարգի։ Եթե ցանկանում ենք, որ արժեքները դասակարգվեն ըստ նվազման կարգի, պիտի ավելացնենք DESC բառը, որը անգլերեն descending, այսինքն նվազող բառի կարճատ տարբերակն է։ Ահա այս տարբերակով ամենաառաջին արժեքը կլինի նա, որը ունի ամենամեծ վաճառքի քանակը։ Եթե հարցման պատասխանները ստացվել են ավելին, քան մեզ են անհրաժեշտ, կարող ենք այն սահմանափակել օգտագործելով limit մեթոդը։ Այստեղ պարզապես պետք է query-ի վերջում ավելացնել limit բառը և այն տողերի քանակը, որոնք որ ցանկանում ենք ստանալ, օրինակ 2։ Այս ձևով կհայտնվեն վերը նշված պայմաններին բավարարող առաջին 2 արժեքները միայն։ Այսպիսով ընկերներ այսօր ծանոթացանք query-ի հետ, փորձարկեցինք հարցումների որոշ տեսակներ, իսկ հաջորդ վիդեոների ընթացքում էլ ավելի հետաքրքիր բաներ կփորձարկենք։ Այսօրվա համար այսքանը, դեռ կհանդիպենք, stay tuned։